Իրոք, երբ գալիս էինք Իջևան, մտածում էի, որ ոչ թե Նիկոլ Փաշինյանի հայրենի քաղաքն եմ գալիս, այլ իմ ամենալավերից մեկի՝ Գառնիկ Դանիելյանի հայրենի քաղաքն եմ։ Համար հպարտություն է որպես գործընկեր ունենալ Գառնիկի նման գործընկեր, ամենաժողովրդի մոտ, ամենահասանելի, ամենաժողովրդական, ու իսկապես կարծում եմ ձեզ համար էլ հպարտության աղբյուր է, որ ձեզ ներկայացնողը հատկապես Գառնիկ Դանիելյանն է։ Սիրելի հայրենակիցներ, եթե ինձ ասեք, թե նախ և առաջ ես ինչն եմ ուզում փոխվի հունիսի 7-ով, ես կասեի, որ ես ուզում եմ վերականգնվի հայ ժողովրդի արժանապատվությունը։ Մի ժողովուրդ, որ Նարեկացի է տվել, Խորենացի է տվել, Նժդեհ ու Անդրանիկ է տվել, չի կարող այդ ժողովրդին, հազարամյա պատմություն, քաղաքակրթություն ունեցող ժողովրդին ներկայացնել մեկը, ում ուտելուց նայելուց ամոթ ես ապրում, գորգռալուց նայելուց ամոթ ես ապրում, Ալիևի մոտ վիզը ծուռ կանգնած էլի ամոթ ես ապրում։ Տեսնում ես ինչպես է Էրդողանի գիրքը գրկած կանգնած էլի ամոթ ես ապրում։ Ոչ, մենք արժանի չենք նման ղեկավարի։ Մեր ժողովուրդը իսկապես հազարամյա պատմություն ունեցող ժողովուրդ է և արժանի է, որպեսզի իրեն այնպես ներկայացնեն, որ Հայաստանի ներսում և Հայաստանից դուրս մեր գլուխներս բարձր քայլեն։ Այսօր ոչ Հայաստանի ներսում կա մեր ժողովրդի մոտ այդ արժանապատվությունը, ոչ Հայաստանից դուրս։ Հայաստանից դուրս էլ բազմաթիվ մեր հայրենակիցների հետ խոսում եմ, աշխարհի որ ծայրում էլ լինի։ Ասում եմ, մենք մի բան ենք կորցրել, ոչ միայն հայրենիք ենք կորցրել, հազարավոր տղաներ, այլ մեր արժանապատվությունն է կորել։ Եվ ես, այո, վստահ եմ, որ հունիսի 7-ին մենք արժանապատվությունը վերականգնելու գործընթացն ենք սկսելու։ Իհարկե շատ առիթներ է եղել խոսելու, շփվելու, մտքեր փոխանակելու, ու ես գիտեմ դուք ինչ եք անելու հունիսի 7-ին։ Բայց ես ուզում եմ ձեզ շատ խնդրել, որպեսզի դուք շարունակեք խոսել մարդկանց հետ, ձեր հարևանների, ծանոթ անծանոթների, և իրենց ասեք, որ եթե հունիսի 7-ին հանկարծ մտածեն, որ պետք է ձայնը տան քաղաքացիական պայմանագրին, իրենք ուղղակիորեն համաձայնելու են նրա հետ, որ Արցախյան հերոսամարտը, Արցախյան հաղթանակը ուղղակի ճակատագրական սխալ էր, որովհետև վաղը մյուս օրը մեր երեխաները դասագրքերում դա են կարդալու, իսկ մենք դա չենք ուզում։ Իրենց ասեք, որ այո, Արցախյան հերոսամարտը եզակի ձեռքբերում ա եղել հայ ժողովրդի համար և ոչ թե ճակատագրական սխալ։ Հայ ժողովրդի համար ճակատագրական սխալը եղել է Նիկոլ Փաշինյանին իշխանություն բերելը 18 թվականին։ Դա ես եմ ասում, որպես մարդ, ով աջակցել է այդ գործընթացին, ինչպես մեր ժողովրդի բացարձակ մեծամասնությունը։ Բայց այդ ճակատագրական սխալը փոխելու հնարավորություն կա։ Մի մասը փոխել է դա 21 թվականին։ Հիմա եզակի հնարավորությունը անշրջելի դարձնելու այդ ճակատագրական սխալը, և ես վստահ եմ, որ մենք միասին դա կարող ենք անել։ Եվ ես ուզում եմ, որ դուք նաև իրենց ասեք, որ մեր ինքնությունը փոփոխման ենթակա չի։ Մենք իսկապես չենք կարող մեզ թույլ տալ ամբողջ աշխարհի առաջ այսպես գլխիկոր կանգնել։ Երբ որ վերջերս, դուք գիտեք, որ Եվրոպական միության գագաթնաժողով էր այստեղ, տարբեր երկրների ղեկավարներ եկել են և Հայաստանից նկար դնելու համար Արարատի պատկերով նկար էին դրել, որովհետև մեր ժողովրդի ամենահայտնի սիմվոլը Արարատն է։ Իսկ այսօր այս իշխանությունները անխնա պատերազմ են հայտարարել Արարատի դեմ, մեր ինքնության դեմ։ Մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է այսօր պահպանել այդ ինքնությունը, որ մեր երեխաները վաղը կրողը լինեն այդ ինքնության։ Եվ պետք է մարդիկ, ովքեր հանկարծ մտադիր են այս իշխանություններին ձայն տալ, հստակ պատկերացնեն, որ ամիսներ հետո իրենց ստիպելու են գնալ ընտրատեղամաս, որպեսզի Սահմանադրության փոփոխություն իրականացնեն, առաջիկայում մեր երկրի տարածքներից նոր տարածքներ են հանձնվելու, դրա անոնսը բացահայտ են անում, առաջ գոնե ամաչում ինչ-որ մի քիչ մանիպուլյատիվ հայտարարություններ էին անում, հիմա բացահայտ են դա անում։ Եվ այս կորուստները անվերջ չա լինելու, այս շղթան իսկապես պետք է կոտրվի, և ես ձեր դեմքին նայելով, ձեր աչքերին նայելով, տեսնում եմ այդ վստահությունը, որ մենք կկարողանանք այս իրավիճակը փոխել։ Ես իսկապես հավատացած եմ, որ առաջին քրիստոնեությունն ընդունած ազգը տեր ա կանգնելու իր եկեղեցուն, ամենահին քաղաքակրթություն ունեցող ժողովուրդներից մեկը տեր ա կանգնելու իր պատմությունը և հետևաբար իր ապագային, և մենք միասին կարողանալու ենք կոտրել այս անարժանապատվության շղթան եւ հունիսի 7-ը մեր արժանապատվությունը վերականգնելու սկիզբն է։